Բարևձե՛ս ցարգելի դիտողներ, YouTube-ի անիմալիկի եթերում ձգտել եմ հայկական երաժան զսակցության նախակար Armenian Mkrtchyan-ի հետ կարևոր բաժանորդագրվի YouTube-ի անիմալիկին եւ ավանել այս տեսանյութը։ Բարևձե՛ս, պարոն Մկրտչյան։ Ա պարոն Մկրտչյանը դուք ներգրաված եք ի պաշտպանություն 마իրաթորի եւ ղարեկին երկրորդի կազմակերպող ակցիաներին կխնդրեմ մեծնաբանեք նման նախաձեռնությունն ինչու է առաջ եկել եւ օրինակ ինչ կարիք կա հայաստանի ներսում եկեղեցին պաշտանել ժողովրդից հա որտեղ գրեթե գերակշիր մասը քրիստոնյաներ են նախաստեմ որ եկեղեցին ժողովրդից պաշտանելու կարիք չունի եկեղեցին ունի կարիք պաշտանելու պրովոկացիաներից ունի կարիք պաշտանելու անարգանքից եւ մեր ակցիայի այսպես ասած դրտա պատճառը եղավ վերջին քաթիլը երբ իշխանությունների կողմից արկելվեց վեհապարի ամենահայտ հայրապետի ամանորիա ուղերձը քամ այնպեսի պայմաններ առաջարկվեցին, որով իմաց չեր գթել եկեղեցին ելույթով հանդես գալ եւ քննարկեցինք, որ տոների ցան միջապես հետո պետք է մի ինչ որ ակցիայով մեր աջակցությունը եւ մեր դժգոհությունը է կարելի ասել, ասել արդեն վերջին մի քանի տարիներին համատիգ եկեղեցու հանդեպ կատարվող սխալ քաղաքականության ը ակտիա կազմակերպել դա ա եղել վերջին դրթա պատճառը բայց մենք վերջին մի քանի տարիներին ականատես եղանք հայ առաքելական եկեղեցու հանդեպ տարաբնույթ ոտնձկությունների ուտ ուտ հետ ցում ուսումնական հաստատությունների եկեղեցու պատմական առարկայի դուրս հանումը եւ բազմաթիվ հոգեորակական դիվանագիտական ազնագրերի ձերկելը եւ բազմաթիվ այլ процеսներ, որոնք սկզբից թվում էին, թե ինչ որ կոնկրետ միտում չունեն եւ ինչ որ կոնկրետ տեղ չեն հասցնելու, բայց երբ արդեն հարայնացած նոր համանդրական փոփոխությունների այդ մի քանի կետերը հանուն որի այդ փոփոխությունները կատարվելու են, այդտեղ իր ուրույն դերուներ факտոր են ավելի առաքելական սուրբ եկեղեցու mass-ով համանadrական գետի փոփոխությունը այսինքն դուրս է գալիս որ տարիներ շարունակ փորձ է արվել հողնախապատրաftել մի բանի որ ի վերջո հանգեցնելու է առաքելական եկեղեցու դերի համահավասարեցմանը հայաստանում գործող այլ քրոնական կազմակերպություններին եւ կարծես ամանորյա ուղերձի հայտնի պատմությունը դրա վերջնակետներ որ դրանով ֆիքսվեց որ ունի առակելականի եկեղեցին որով է առավելություն այլ քրոնական կազմակերպությունների նկատմամբ։ Ներողություն, համանadrության փոփոխությունների նախագիծը դեռ պաշտոնապես հրապարակված չէ։ Դուք խոսում եք փոփոխության մասին, ձեզին չէ հայտնել, որովհետեւ մենք նախագծին որևեկեր հնարավորություն չենք ունեցել ծանոթանալու։ Ինչն է եկեղեցու հետ պո, կապված փոփոխում ամենձ որքան հայտնի է, այդպես ասած 4 կարևոր փոփոխություններ են իրականացվելու, որոնցից առաջին երկուսը ներառված են անկախության հర్చակագրի մեջ, իսկ իշխանության տարբեր ներկայացուցիչներ ամենաբարձր աշելոններից բաց է դիտ խոսում են որ անկախության հర్చակագիրը գործ ունի նոր հայաստանի ճակերտների մեջ համանդրության մեջ դա արդեն ժամանակավրեպ փաստաթուղթ է իսկ անկախության հռչակագրում մենք ունենք երկու մեր հարևան եւ ճշմարիտ պետությունների ոչ հաճելի կետեր դրանցից առաջինը արցախի հարցի հանդեպ հայաստանի հանրապետության պահանջատեր լինելն է որը ֆիքսված է 89 թվականի դեկտեմբերի 1-ի վերամիավորման որոշումը աջակցանելով եւ երկրորդը Օսմանյան կայսրությունում եւ Թուրքիայի հանրապետությունում տեղի ունեցած հայերի հանդեպ բռնի տեղահանումների եւ ջարդերի հետևանքների տերը եւ, Դ, և process-ի շարունակողը լինելը։ Այս երկու գետերը անկախության արճակագրում են՝ մյուս երկու գետերը, որոնց շուրջ եւս անթակույտ իշխանության ներկայացուցիչները խոսում են, դա կրկնվում է արդեն եկեղեցու մասով, գետնե եւ երկրորդը պետական խորթանիշների մասով գետնե, որով եւս փաստորեն փորձի արվում այսպես ամիսնա շարունակ այդ հայտնի Արարատ լեռան շուրջ գնացող <strong></strong> պրոցեսը փաստաթղթավորել եւ ամբողջությամբ հրաժարվել եզակի սիմվոլիկայից, եզ, որը կարծես միավորում է ամբողջ հայազգին, հայազգին պատմությունն ու իղձերը։ եւ գերկին վերադառնալով եկեղեցու շուրջ հատեր ունեցող զարգացումներին Դուք ինչ եք կարծում այ ձեր կողմից նշված այդ բաները, հա, ճնշումները եկեղեցու նկատմամբ որտեղից են գալիս։ Այսպես ասած ճնշումները մնականաբար իշխանության կողմից են, որովհետև իշխանությունն ունի իրավասություն արգելանքներ դնելու նմանատիպ քրթական հստատություններին առարկա հանելու կամ ինչ գիտեմ հարային հերոսական գերությունով եթեր չտրամադրելու կամ դիվանագիտական անձնագրերից զրկելու դա իշխանություն ունի միայն այդ լիազորությունները։ Միգուտ էլ խմբեր կամ ուժեր եւս դրանով շահագրգռի են, բայց process-ը հենց իշխանության միջոցով է տեղի ունելու։ Եթե տեսեք նա կան այսպես մի կնաբանություններ, նաե որը նշվում է, որ օրինակ ամենայն հայոց կաթողիկոսը սկսել է քաղաքականությամբ զբաղվել դուք ինչպես էք այս մեկնաբանություններին ընդհանապես վերաբերվում եւ դա իրականությանը համապատասխանում է թե ոչ Անկեղծ ասած ես հակառակ դիրքորոշման նեմ, որ շատ vať է, որ ամենայն հայոց կաթողիկոսը շատ ուշ է արձագանքում այնպիսի խնդիրների, ինչպիսի կօրինակ Արցախի հartsներն համազգային բազմաթիվ խնդիրների ավելի եմ, զավակ, եկեղեցին, եւ ավելի կողմնակից այն որպես հայրարակելական եկեղեցու զավակ, որըսի եկեղեցին ավելի ամբողջ դիրքերից հանդես գա եւ ավելի ազգապահպանման, հայապահպանման պրոցեսները կարողանա կազմակերպել եւ ռեկովերել Ինչվում է քաղաքականությունը քաղաքականությամբ զբաղվելու մեկ ճանապարհ կա՝ ստեղծել կուսակցություն կամ քաղաքական շարժում եւ մասնակցել քաղաքական process-ներին եւ ընտրությունների։ Դա ուղղակի մանիպուլյատիվ մեկնաբանություն է, որով եւս փորձ է արվում եկեղեցուն եւ կաթողիկոսին ինչ-որ մի ձև նստեմացնել մայցնա օրինակ միանում է դիմադիր ուժերին եւ պահանջում է Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Սա եթե քաղաքականության քաղաքականությամբ զբաղվել չէ։ Ինչ է։ Ըհն, գիտեք Հայ առաքելական եկեղեցին մոտ 2000 տարի պաստորեն կարողացել է պետական դերը եւ պետական ֆունկցիան դե 2000-տարիներին քաշում բավական երկար ժամանակ իր վրա վերցնել։ Բդ Պետություն ունենալուց հետո կարողացել է փյուրքում կազմակերպել հայապահպանության խնդիրները եւ եկեղեցուն մեղադրել հայկական շահերը չիմանալու եւ այսպես ասած հայաստանի եւ հայության լավն ու վատը չտարբերելու մեջ կարծում եմ այդքանը շնորհակալ գործ չի եւ Այդքան էլ արդար որոշում չի։ Բդ Պետք է դիտարկենք Եկեղեցին ի ইনস্টিটিউট, որը միավորում է հայոց ճնշող մեծամասնությունը եւ եկեղեցականները կարող են սխալ լինել, եկեղեցականները կարող են սխալ որոշումներ կայացնել, բայց եկեղեցին որպես ինստիտուտ այսքան հարվածներ հասցնելը ինչ որ անձնական խնդիրներ կամ անձնական սիմպաթիա չկիселով դա կարծում եմ պետական գործիչներին եւ իշխանությանը վայել չի Եվ ծեր առաջ գնեք մինչ այդ հարցին անցնելը եւս մեկ հարց տամ։ Տեսեք, նայվա կայսպիսի քննադատություն եւ մեկնաբանություններ ասում են այ օրինակ Գարեկին երկրորդը, Ռոբերտ Քոչարյանի, Սերս Սարկսյանի իշխանության տարիներին այսպիսի հանրային գործնեության աճի չէ ընկնում, ինչի անհրաժեշտությունը նայվ այդ ժամանակ կա։ Սա արդյոք, եսպես, خطرական մոտեցում չէ, ի՞նչ է կարծում դուք։ Ես ձեր նախորդ հարցին պատասխանեցի, որ ես հակառակ կարծիքին եմ, որ եկեղեցին շատ пассив է եւ չի գլխավորել MPC process-ներ, որոնք պետք գլխավոր է գլխավորել։ Ես նաեւ դա նկատի ունեի, նաեւ նախորդ իշխանությունների ժամանակվա пассивությունը նաեւ Նիկոլ Փաշինյանի իշխանության և, առաջին մի քանի տարիներին пассивությունը Իսկ եղեգերցին կարծում եմ ընդհանրապես պետք է օգտվեր իր համահայկական լինելու հնարավորություններից եւ իր ունեցած լեզուներով կարողանար ազդել process-ների վրա եւ ինչու որ կարողանար համապատասխան ժամանակ դրսեւորվել։ Ես հակառակ մտքին եմ եւ այս ձեր երկրորդ հարցը հենց հաստատեց իմ նախորդ ընթերցած կարծիքը։ Եվ ի՞նչ է կարծում պետք է օրինակ եկեղեցին համախմբի իշխանապահության գործընթացի գլխավորի թե ո՞չ։ Եկեղեցին չի կարող իշխանապահության գործընթացը գլխավորել, որովհետեւ իշխանապահությունը քաղաքական process է, իսկ քաղաքական process-ը կարող են գլխավորել քաղաքական ուժերն ու անհատները։ Եկեղեցին կարող է եւ պետք է արտահայտի իր վերաբերմունքը իր համոզմունքներըը MPC հարցերում, որոնք կոնկրետ ժամանահդրական հարակվեմ, ես սպասվում արդեն գախնիկ չի։ Եկերեցին դե պետք է հավատացյալներին իմ կարծիքով դիմի ուղերձով եւ պահանջի, որըսի այդ հարակվեին գնան եւ ոչ քվերքեն բայց չէ որ Հայաստանը աշխարհիկ պետություն է, ոչ հոգևոր։ Իհարկե աշխարհիկ պետություն է, բայց դա մեզ իրավունք չի տալիս ուրանալ եկեղեցուները եւ դա մեզ իրավունք չի տալիս այսպես կրկնեմ հավասարեցնել տասնյակ հարյուրավոր քրոնական կազմակերպություններին այսպես կոչված որոնցից շատ շատերը ոչ ոք مي այն մերժում են Հայաստան պետություն, գաղափարը ոչ مي այն մերժում են հայ ազգի առանձին սուբյեկտ լինելու գաղափարը, այլև այնպիսի քարոզներ են տանում, ինչպիսի օրինակ բանակում չծառայելն է, ինչպիսի օրինակ ընտրություններին չմասնակցելն է, այսինքն հակապետական քարոզներ իրականացնող քրոնական կազմակերպությունները եւ հայր առակելական եկեղեցու որ դարերի վեր եղել է հայոց պահպանման հիմնական ինստիտուտը այսօր փորձ է արվում համահավասարեցնել եվրոպական աշխարհիկ ծերնշած զարգացած պետությունների ճանշող մեծամասնությունը քիստոնյա պետություններ են եւ չեմ պատկերացնում որ համարթակվի մի եվրոպական լիդեր կամ մի եվրոպական քաղաքական ուժ օրինակ հրոմի ጳպին դեմ գնալ կամ որտի նստեմացնել իր երկրի ինչ որ կարդինալի դերը կամ հավասարեցնել ինչ որ աղանդավորական կազմակերպությունների հետ Այո դուք ձեր շարժումը հա նկատի ունեմ հանդիպումներ ունելու՞մ է ամենայն հայոց կաթողիկոսի հետ թե ոչինչ քննարկումներ եք ունենում ինչպես է նրանք այս շարժմանը մոտենում կարո՞ղ եք փոխանցել դրամատությունները ամենայն հայոց կաթողիկոսի հետ հանդիպում չենք ունեցել երբ մենք եկեղացի այցել ենք այցելել առաջին անգամ ակցիայով կաթողիկոսը գտնվել է հայաստանից դուրս ըհիինչպես մենք տեղեկացրեցինք, բայց առանձին ոգևորականների հետ իհարկե կապ կա եւ շատ մեծ ոգևորվածություն կա մեր աջակցության, մեր ակցիաների առնչությամբ եւ կարծում եմ, որ պետք է հենց առաքելական եկեղեցի զավակները X բահին դրսեւորվեն եւ իրենց աջակցությունը ցույց տան։ Ճիշտ է, մենք թվականակով քիչ ենք եղել եւ օք քարակտեր չի իրականացել բայց ես ցանկանայի որ պիտի դա համատարած լիներ եւ ոչ միայն айցել էին հավատացյալները մայրաթոր այլ հաւորավոր եկեղեցիներ ունենք միգուցե այդ թափություն կբերեր մեզ եւ միգուցե այդ խճճված այդ ճահճացած իրավիճակում մի լույս կսփռեր Եյդուք պատրաստվում եք օրինակ ամենայն հայաց կաթողիկոսին փոխանցել ձեր քիչ առաջ նշած քարտիկը, որ օրինակ Գարեկին երկրորդը Կոչանի, որ գնան հանրախվեի եւ ոչ քվի արկեն։ Եթե արդեն լինի անպայման կփոխանցեմ։ Այն հայտ կար ընդգեկություններ, որ ձեր ակտիայի զուգահեռ նույն օրը պետք է հակարակա գործընթացը լիներ, այսինքն ոչ թե աջակցեին եկեղեցուն, այլ պահանջեին ղարեկին երկրորդի հրաժարականը, ըստ ծես ինչու են ցանկանում, որ կաթողիկոսը հրաժարական տա, ճնայց որ նման բան չկա, ի նոր կաթյունեմ ղարկավորում չկա։ Դա եւս պետք է առանձնացնել իմ նշած այդ ամ ընդհանուր process-ից, տեսեք, ոնց է ինստիտուտը վարկանիշը կցում կամ ոնց են կազմակերպում որ ինստիտուտի վարկանիշը ընկնում է։ Սկսում են թիրախավորել լիդերներին, սկսում են հարվածել։ Ես լսեցի ճիշտն ասած այդ մարդկանց կոච්երը, ելույթները, այնպեսի դատարկաբանություն են խոսում այդ կազմակերպիչը, որ իբրև Twitter-ը պիտի կազմակերպել, ասում է քննում ենք վեհապարին դուրս հանենք եկեղեցուց, որովհետև նա աճացում է, չգիտեմ, հայլոթերապաթությունների տարածմանը հայաստան, այսինքն այնպեսի բաներ, որ տեղեկացված մարդու ականջին միգուց է իր սրտությամբ հետաքրքիր լինի եւ պրովոկացիա իր մեջ պահանջի եւ միգուց է անձնական սիմպաթիայի բացակայության դեպքում նաեւ որոշակիորեն աշխատի, բայց դա абսուրդ է Եվ կարծում եմ, որ իրավապահները պետք է modelVersionը կերպ քੁੱլ չտան նմանատիպ processներ եկերեցու Բաքում, որովհետև դա հանգեցնելու է provokացիաների եւ կարող է որոշակի անկառավարելի processներ լինեն։ Եվ Ձեր առաջիկա plan-երի մասին կխնդրեմ ներկայացնեք։ Առաջիկայում շարունակական բնույթ են գրելու ակցիաները, ի՞նչ format-ներ եք նախատեսում նյարկը հիմա մենք շորջայթեր ենք կազմակերպում հայաստանի մարզերով փորձում ենք ավելի նոր համախոոնների գտնել փորձում ենք մեր շարքերը մեծացնել եւ մենք ձևակերպելու ենք շուտով կոնֆերանս ենք նախատեսում կազմակերպել բավական մեծ լայնածավալ լայնած կոնֆերանս որին ներգրաված են լինելու ոչ միայն հայաստանի տարբեր մարզերի արցախի այլեւս սյուրքի ներկայացուցիչներ և ձևակերպելու ենք մեր այս ակցիաների քաղաքական, այսպես ասած, պլատֆորմը, իսկ արժևում ճամանհդրական հարակումեն է, կարծում եմ, որ պետք է ճամանհդրական հարակվեի ոչի շարժումը ճիշտ կազմակերպել եւ թույլ չտալ, որպեսզի այդ փոփոխությունները տեղի ունենան։ Եվ այս զերկուսակցությունը նորաստեղծ է։ Հաինչպես հասկանում եմ, Հայաստանում կա 100-ից ավելի կուսակցություններ, ի՞նչ պետք է անեն օրինակ այս շուրջ 3 միլիոն հա բյուջեակցություն ունեցող պետությունում ըստ ձեզ հերթական նոր կուսակցությունը։ Ահա դե գիտեք, եթե կարիք չլիներ, մենք նոր քաղաքական ուժ չենք ձևակերպի, կինտեգրվենք ը եղած քաղաքական ուժերին ամենայն հա, հարգանքով բոլորի հանդեպ բայց երբ պրոցեսները այնպես են դཐած կենտանում որ ինքդ լինելով հայրենասեր եւ ակտիվ անձ տեսնում ես որ գործող քաղաքական ուժերը իրենց ստեղում հանդիպն ստացեն կամ գործողությունների իմիտացիան իրականացնում այսինքն այն գործընթացները տեղի չեն ունենում որոնք պիտի տեղի ունենային ը զուզած քաղաքական գործընթացների մասնակցելու համար պետք է ձևակերպել քուսակցում եւ հենց այդ մտքով ենք մենք մեր ուժը ձևակերպել մեր մոտ հավաքված են բազմաթիվ լուսավոր անհատներ ովքեր 2008 թվականից այդ կողմ մշտապես ակտիվ են եղել և, իրենց քաղաքացիական իր քորոշումներով շատ շատերը մասնակցել են շատ հայտնի քաղաքացիական անհնազանդության ակցիաների շատ-շատերը շատ մասնակցել են ապրիլյան եւ 44 օրյա պատերազմներին ունեցել են զոհված ընկերներ եւ այդ ամեն գործընթացները մեր պարտավորացրել են ակտիվ քաղաքական process-ի մեջ ներգրավել եւ ձևակերպել մեր նպատակները, մեր երազանքը եւ հենց պատահական չի ընտրված այդ անունը հայկական երազանք։ Որովհետեւ այս լճացումը, այս ճահճացումը մենք ցտահենք, որ համընդհանուր երազանքի բացակայության արդյունքն է։ Եթե այսօր մենք համոզվում ենք, որ մեր երազանքը լավ հարկատու լինելը պետք է լինի կամ բարձր թոշակ ստացող տատիկ-պապիկ դառնալը պիտի լինի, մենք այդ կարծիքին չենք որովհետև սոցիալական նպատակները չեն կարող համազգային երազանք դառնալ, ուստի մենք ձևակերպելու ենք այն են լուծումը, որով որ հայ ժողովուրդը եւ Հայաստանի հանրապետությունը դուրս են գալու այս իրավիճակից։ Եվ դուք ինչ գործիչների հետ եք պատկերացնում ձեր նշած այդ իրավիճակից Հայաստանի դուրսբերումը թե բոլորը նոր դեմքեր են չկան նախկինների գործողների հետ ասոցիացիոներ եթե մենք ցանկանանք ձեր նշած նախկինների այդ process-երի մասնակցել կմասնակցենք իրենց քաղաքական գործընթացներին բայց իրենք տեսեք արդեն մի քանի տարի է խորթարանում են ու կարծես սպառել են իրենց որպես դիմադրույժ։ Ինչ մնում է գործող իշխանությանը, գործող իշխանությունը տանում է այսօր այնպիսի կուրս, որով մեր քարտիկով Հայաստանի հարաբերության ապագան է վտանգված եւ մենք ամեն օր տեսնում ենք ձերդ հարթազրույց անելու ռոպերներ առաջ ես կարթում էի Ալիևի հերթական ողորտանքը որ խաղաղություն եւ խաղաղության պայմանագիր լինելու է միայն մի դեպքում երբ Հայաստանը կընդունի իր առաջադրած բոլոր պահանջները իսկ մեր իշխանությունները մեզ ամենուր կարոզում են որ ամեն ինչ լավ է լինելու շուտով խաղաղություն ենք խաղաղության դարաշրջան ենք տևակողելու պայմանագր ենք ընկելու այս ամենը ոչ միայն կականապես է կործանար, այլ մենք կանգնած ենք պետություն ուննալ չունենալու ճամանագծին եւ մեզ թափվելը պետք, մեզ համախմբվելը պետք եւ այսպես մօխիրներից քյունիկիպես վեր հառնելը պետք։ Եվ եթե չեմ ցխալում դուք նաեւ նախին պաշտոնանախարար Արշակ Կարապետյանի հետ այնչոք գործընթացներ սկսելու մտադրություններ ունեք, գործընթացներ, չէ, մենք այս ընթացքում հանդիպել ենք բազմաթիվ հանրային գործիչների, բազմաթիվ անհատների Արշակ Ղարապետյանին եւս հանդիպել ենք, ինքը հետաքրքիր անվտանգային ծրագիր է առաջարկել, ոչ քաղաքական, այլ կոնկրետ անվտանգային լուծումների, խնդիրների լուծումներ բառնակող խնդիրներ, ծրագիր, մենք ողջունել ենք եւ եթե կարողանա իրագործել հավական հետաքրիր կլինի, բայց քաղաքական առումով որևէ համագործակցություն չունենք։ Ոչ դեպի high-նի ուժերի հետ եւ ոչ էլ այլ ուժերի հետ։ Գնահեկ, բայց ըստ ձեզ ինչպես է high հասարակության մոտ անցալվում, որ high գեներալը Մոսկվայից փորձում է լուծել երկրի խնդիրները եւ հատկապես որ հիմա հասարակությունը այս պատերազմից հետո ռուսական կողմի վերաբերմունքը տեսնելով որոշակի բացասական այսպես էլեմենտներ ունի, սա անկալելի է ցեզ համար։ Ես ճիշտնասած Արշակ Ղարապետյանի փաստաբանն եմ եւ իր թիմակիցը չեմ ու ես ցանկանա՝ میر պաշտպանությամբ զբաղվել։ Բայց կերկնում եմ հանդիպելենք բազմաթիվ անհատների հետ, թե Հայաստանում թե Հայաստանից դուրս էլ ཐվում ձեր նշած անձի, որպես անվտանգային խնդիրների լուծում բավական հետաքրքիր ծրագիր է ներկայացրել մեզ։ Ընդհանրապես այդքանով կարող եմ պատասխանել ձեր հարցին։ Շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Շնորհակալ։